Կիսաբաց լուսամուտներիցներ սթափարող մարդկային մտքեր, յուրականչուր աշխատանքային երեկով արև ձեզ, դուք միացել եք երկրի TV Մեկ Թոք շոուին։ Հայկուշ Մակարյանն է, 13-ամյա այս աղջիկն այսօր ապրում է Գեղարքունիքի մարզի Աստղազոր գյուղում։ Իր բոլոր հասակակիցների նման նա էլ դպրոց է հաճախում, ունի երազանքներ ու ցանկություններ։ Շողիկ Թադևոսյանը Հայկուշի մայրիկն է, ամբողջ օրը միասին են, իրար օգնելով ու իրարով ապրում են մայր ու աղջիկ։ Հայկուշի 13 տարվա կյանքի պատմության բոլոր լուսավոր ու ոչ այդքան օրերի մասին երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում ուրիշի աղջիկը կիսաբաց լուսամուտներից ներս։ Դե ինչ դիմավորենք մեր այսօրվա գլխավոր բարի ամենաուղիղ իմաստով հերոսուհուն Հայկուշիկին տաղավար։ Ողջույն։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունել ես կիսաբաց լուսամուտների հրավերը եւ այսօր այստեղ ես։ Հուսով եմ, որ չես թաքցնի այն ամենը, ինչ միասին որոշել ենք պատմել հանրությանը։ Ոչ, չեմ թաքցնի։ 13 տարեկան է մեր գեղեցկուհին։ Կպատմես ինձ քո մասին։ Ես սովորում եմ 7-րդ դասարանում, ունեմ շատ լավ ընկերներ, իրար հետ միշտ խաղում ենք, ամեն ինչ շատ լավ է իրար հետ։ Հրաշալի է։ Իսկ ինչով է տարբերվում քո խաղերը մեր խաղերից ժամանակ ժամանակի։ Իհարկե կարող դու չգիտես, թե մենք ինչ խաղեր ենք խաղացել։ Ինչ եք խաղում այսօր։ Խաղում ենք գնդակով, թենիս ենք խաղում։ Այդպես դասարանում վազվզում ենք, այդպեսի խաղեր ենք խաղում բակում։ Արի ավելի լավ է տեսնենք, թե դու ինչով ես զբաղվում եւ ինչ կերպ է քո առօրյան անցնում, նայեք էկրանին։ Այստեղ իմ սենյակն է։ Այստեղ ես դասում անում, որ դպրոցից գալիս եմ։ Այս ես եմ սարքել տոնացարի խաղալիքներին, իսկ ես իմ ընկերուհի Ամալիան է սարքել ինձ անվեր տվել։ Այս նկարի մեջ Ամալիանա, այն մյուս նկարի մեջ ես եմ, դասացուցակնան այս նկարներն էլ ես եմ նկարել, նկարել սիրում եմ։ Ուզում եմ մի հատ անպայման ձեզ բանցից տամ, առաջին անգամ այս պարիկով եմ ես գնացել դպրոց, մազերս կարճեին, իսկ ես երկար մազեի շատ էի սիրում, իմ եղբայրը ինձ էս պարիկը ուղարկեց, ես էս պարիկը միջև հիմա պահում եմ ու շատ եմ սիրում։ Ես իմ փոքր քուրիկն է, իմ Վիգեն ապերի երեխին է, ես Լարիսան է, իսկ ես Լիլիան է, իրան շատ եմ սիրում, ես էլ մամայի հետ են իրանք, նկարներ եմ զարդարում համակարգչով, հեսա սրանք ես եմ զարդարել։ Ես իմ հարսիկն է, Վիգենի կինն է, ես էլ Արտյոմի կինն է, իրանք երկուսով են, ես մամոս ու պապաս են։ Ես իմ եղբայրներին շատ եմ սիրում, ուզում եմ գնամ իրանց մոտ, բայց տենց չեն թողում, բայց այս տարի որոշել ենք, որ գնալու ենք իրանց մոտ, շատ եմ ուզում, որ շուտ տենց հասնեն ու շատ եմ կարոտել իրանց։ Վիգենին էլ, Արտյոմին էլ շատ-շատ սիրում եմ։ Եղբայրներդ Արտյոմը եւ Վիգենը Ռուսաստանի Դաշնությունում են գտնվում, ու մասին դու այդքան ջերմությամբ արտահայտվում ես եւ նրանց ընտանիքի անդամների մասին։ Կեղծամը, որ դու ցույց ես տալիս, հատուկ նպատակով է ուղարկված եղել։ Այո։ Ինչ նպատակով։ Որովհետեւ ես մազեր չունեի, կարճ էին իմ մազերը, ու ես սիրում եմ երկար մազեր, անընդհատ սրփիչ էի կրում իմ գլխին, որպեսի ու պատկերացնում էի, որ դրանք երկար մազեր են, ու այդպես իմ եղբայրը ինձ կեղծամ ուղարկեց, ու դրանով առաջին անգամ դպրոց գնացի։ Մենք այսօր փառք Աստծո ունենք այդ հնարավորություն տեսնելու, թե այդ կեղծամով ինչպես ես դու գնացել առաջին դասան, դա իրականում տեսնել է պետք, եկեք նայենք։ Thank you.
Կեղծամը դու նույնիսկ երբ որ մազերդ երկար էր, իսկ հիմա մեր գեղեցկուհին ունի բավական երկար վարձեր, կարող ես ցույց տալ, որ այսօր դրանք կեղծամ չեն, բա։ Այլևս կարիքը չունես, բայց գիտեմ հաճախ արդեն ասացիր նույնիսկ դրա մասին, որ չգիտեմ հին հիշողությունների գիրքն ես ընկնում անպայման փորձում ես։ Այո, փորձում եմ, կրում եմ կեղծամը, մեկ-մեկ խաղալուց մազերիս եմ դնում ու այդպես խաղում ենք։ Ձեզ առաջարկում եմ մայրիկին կանչել եւ տեսնել թե ինչ կերպես դու հանցկացրել այդ առաջին օրը ուսումնական։ Շողիկ Թադևոսյանն է գալիս կիսաբաց լուսամուտների աղավատ։ Բարի երեկոտիկին Շողիկ, իրականում միայն կեղծամներ, որ զարդարում էր գեղեցկուհուն դպրոց գնալիս։ Ինք առանց կեղծամի էլ գեղեցկուհի էր։ Միանշանակ համաձայն եմ ձեր հետ, առանց որևէ կասկածի։ Ինչով էր տպավորված այդ օրը ձեզ համար որպես ծնող։ Այդի չկարամ ասեմ։ Մի հուզվեք, հանգիստ պատմեք։ Երջանիկ դպրոց գնացինք, երեխուն տարանք, ամեն ինչ իրա դասատուն շատ ուրախ էր, որ մենք իրան իրակու մոտ տարանք երեխուն։ Երազում էր, ասում էր, այդ երեխան կուզեմ, որ իմ դասարանում լինի, ու այդպես էլ եղավ, ինքն իրան շատ էր սիրում։ Իրա մոտ մի առժամանակ ինքն պարապավ երեխուն առանձին, ամեն ինչ լավն էր, ընդունեց, երեխեքին սիրեց, մեր վավ երեխեքի հետ։ Մենակ մնում էր, ասում էր, մամա, դու գնա, ես մենակ կմնամ, երեխա կար, որ լացում էր, առանց մայրիկին չէր մնում, բայց ինքն չէ, մամա, դու, ես չեմ լացի, ես մնում եմ, կարա մենակ էլ գամ, դպրոցն մոտիկ էր մեզ, էլի, մի քանի անգամ գնացինք, բերինք, արդեն երեխեն սովորավ, գնում, գալիս էր, ամեն ինչ շատ լավ էր։ Բոլոր պուճուրների համար իրենց ամենակարևոր օրը դա ծննդյան տարեդարձն է, ոչ միայն իրենց, այլ նաև մյուս բոլորի, որտեվ մոմ փչելու հնարավորություն կա։ Եկեք նայենք ձեր ընտանեկան արխիվից ևս մեկ տեսանյութ, ինչպես է անցնում Հայկուշիկի ծննդյան տարեդարձները։ Հարոս ջուր, Հայկուշի ծնունդը շնորհավոր, թելով մեծանաս, ապրիս, օրերի քու արային էրի, անուշին էրի, շատ նորի, ծնունդես նորհավոր, ծնունդես նորհավոր, ծնունդես նորհավոր, ծնունդես նորհավոր, happy birthday to Ավի մաղջի։ Ավի մաղջի։ Ավի մաղջի։ Շատ ավրի, զազիշ ճան։ Փոքրիկ դատարից հետո մեր տաղավարում մնացած մանրամասները ուրիշի աղջկա հետ կապված։ Հեռու մի գնացեք։ Հայկական հեռուստատեսության պատմության մեջ իր տեսակի մեջ եզակի սոցիալական թոքշոուն ավելի քան 4 տարի վեր է հանում սոցիալական տարբեր շերտերի խնդիրներ։ Նույնանուն հիմնադրամը փորձում է լուծում գտնել դրանց համար։ Ձեզ հետ միասին շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Տիկին Շողիկ, երկու տղա, երկուսն էլ արդեն տարիքով մեծ, ինչպես որոշում կայացրեցիք, որ Հայկուշիկը հայտնվի ձեր ընտանիքում։ Այդ ժամանակ մենակ էինք, երեխեք Ռուսաստանումին, ես իմ այդպես ցանկություն առաջացավ, ասինք մենակ չմնանք, մի հատ աղջիկ, աղջիկ երեխա շատ եմ սիրել, միակ երազանքս, որ աղջիկ ունենայի, ու ունեցակ, ունեցավ։ Հուզվել պետք չէ, ես անընդհատ նայում եմ ձեզ ու հպարտանում, թե ինչ տեսակ կարող է լինել կինը։ Արի եւս մեկ տեսանյութ Հայկուշիկ նայենք քո կենցաղից ու տեսնենք, թե ինչ կերպ է անցնում քո առօրյան արդեն դասարանի երեխաների հետ։ Մեր սիրելի ընկերուհին ինքը Հայկուշիկն է, մենք իրա հետ շատ մոտիկ ենք, մենք հենց ինքը առաջին դասարան եղավ, իրա հետ մոտիկություն ենք արել, գաղտնիքները կարողանում ապահել։
Մենք կարողանում ենք միշտ ուրախացնել, երբ որ տխուր ենք լինում։ Եվ դա իր ամուր շատ լավ ստացվում է։ Շատ չարաճճի է, մենք իրան շատ ենք սիրում էլ։ Չարաճճությունները շատ լավն են, մեզ ամեն դեպքում ուզում ենք ուրախ պահի, չտխրենք, հանկարծենք։ Հենց հանկարծ ցածր գնահատական ենք ստանում, ասում ենք ոչինչ, բարձր էլ կստանանք։ Մեզ հույս է տալիս ինքը, չի թողնում, որ մենք տխրենք երբեք։ Ոնց որ մի լույս լինի, որ մեզ օգնի։ Բոլորին քաջալերում ես, բոլորի կողքին ես կանգնած, բոլորդ ուշադրություն դարձրեցիք, երկրորդ տեսանյութում եւ ծննդյան տարեդարձի տեսագրությունն էինք մենք նայում, անընդհատ հայրիկըդ ասում էր՝ իմ աղջիկ, իմ աղջիկ, ու քեզ տանը վերաբերում են հենց որպես իմ աղջիկ, ու ես հատուկ որևէ բառ չնշեցի, որևէ կերպ չշեշտեցի, մայրիկըդ էլ նույնիսկ չասեց դրա մասին, հայտնվելուդ պատճառների ձեր տանը։ Բայց դիկին շողի կխնդրեմ բացել փակագծերը, որովհետև բոլորի համար զարմանալի է։ Լավ, հետաքրքիր լուսավոր ընտանիք է։ Ինչով է պայմանավորված մեր այսքան ուշադրությունը այս թեմային։ 2005 թվական։ Մեր գյուղապետարանում դիմել էին, թե սենց երեխեք կան, ցանկացողներ կարան երեխեքին եկալեն։ Մեր բարեկամն էլ աշխատում էր, եկավ ասեց քերի, էսենց հայտարարություն կա, կարող է ցանկություն ունենաք երեխա վեկալելու, դիմողներ շատ եղան, բայց լրիվ հրաժարվան մեր գյուղից, մենակ մենք մնացինք, մինչև վերջ պայքարեցինք 11 ամիս նոր երեխեր։ Այս գործընթացում իր ուրույն տեղն է ունեցել տիկին Միրան Անտոնյան, բարի երեկո, շատ ուրախ եմ ձեզ կրկին մեր աղավարում տեսնելու։ Տիկին Միրա, ինչ տեսակ էր Հայկուշիկը, երբ դեռ մանուկ էր, բարի ամենաուղիղ իմաստով, եւ ինչպես նա հայտնվեց այս ընտանիքում։ Երբ Հայկուշիկը եկա մեր կենտրոն, բավական դժվարություններ կային։ Դժվարություններ կային շատ օբյեկտիվ պատճառներով, ոչ միայն Հայկուշիկի համար, շատ երեխաներ մենք մինչև այսօր էլ ցավոք սրտի շարունակում ենք ունենալ, որոնք տարբեր պատճառներով չեն կարող գտնվել սեփական ընտանիքում։ Ոչ թե որովհետև ցանկությունն է պակաս, այլ որովհետև դրա համար իսկապես կան օբյեկտիվ դժվարություններ։ Հայկուշիկը մեզ մոտ եկավ կարճ ժամանակով, մենք շատ հույս ունեինք, որ շուտով կկարողանանք կարգավորել խնդիրները, ինձ թույլ տվեք շատ չբացել խնդիրները։ Հայկուշիկը ունի հրաշալի տատիկ, որ շատ մտահոգ է երեխայով եւ մինչեւ հիմա էլ կապը պահում է։ Տիկին Շողիկին բրավո եւ իր ամուսնուն, որովհետև բոլոր այն դեպքերում, երբ թե Հայկուշիկն է ցանկություն հայտնել հանդիպել տատիկի հետ եւ մայրիկի հետ, եւ երբ որ մայրիկը կամ տատիկն են ցանկացել հանդիպել, երբեւե խոչընդոտ չի եղել, երբեւե ծնողները չեն խոչընդոտել եւ այդ հանդիպումը կայացել է։ Այնպես որ Հայկուշիկը հիմա գտնվում է իրեն սիրող ընտանիքում, մեծանում է իրեն լավ հասկացող ընտանիքում և շարունակում է կապը պահել թե տատիկի, թե մայրիկի հետ։ Բիոլոգիական մայրիկ։ Այո, այո։ Միայն Հայկուշիկի պարագան չէ, որ այսպես է լուծվել։ Բարեբախտաբար ես կարող եմ ասել, որ ավելի քան 30 երեխայի համար Հայօգնության ֆոնդի երեխաների կենտրոնը կարողացավ գտնել հրաշալի ընտանիքներ, որոնք կարողացան այդպիսի բարձր պատասխանատվություն իրենց վրա վերցնել։ Ես ուրախ եմ, որ մեզ հաջողվեց հանրության մեջ գոյություն ունեցող ռեսուրսները, սա մեր կապիտալն է։ Եթե որևէ մեկը հարցնի, հայը ինչ կապիտալ ունի, ես առաջին հերթին կնշեի ընտանեկան կապերի կապիտալը, ընդ որում դա կապիտալ է ոչ միայն այն դեպքում, երբ որ դա քո իսկ ծնած երեխան է արյունակից, դա կապիտալ է, եթե պարզապես մեծացնում ես, ինչպես դուք եք նշել, ուրիշի աղջկան, եւ սա ընտանիք է, այս կապիտալը պետք է պահել։ Իսկ ընտանիքի գլխում, ինչպես մենք ընդունված է ասել, պիտի լինի տղամարդ, այո, հայրը, պարոն Վազգենը Թադևոսյան, ուզում եմ նրան էլ տաղավար հրավիրել դիմավորին։ Բարև ձեզ, հենց դուք էիք օգտագործում իմ աղջիկ արտահայտությունը ծննդյան տարեդարձին, եւ մի այլ տեսանյութ դիտելից հասկացա, որ իրականում հպարտանում են, որ ձեր նման մարդիկ են մեր երկրում ապրում։ Հիմա նայեք ինչի մասին է խոսքը։ Եկեք նայենք էկրանին։ Խնամակալները իր շատ հետևողական են,
շատ հետաքրքրվում են իրենք, անթադ զանգում են, եթե դժվարություններ լինում է, ես ինքս էլ իրենց զանգում եմ, մշտապես կապի մեջ ենք իրար հետ։ Իրենք Հայկուշիկին շատ լավ են ընդունում, շատ սրտացավ, խղճահարությամբ, չգիտեմ, եթե իր հայրիկը իրա, եթե մի բառ ավել ասում ես, ասենք ես կոնկրետ, եթե ճղայնացած մի բան ասում եմ Հայկուշիկին, իր հայրիկը լացա լինում, Ջոնիկը, լացում է ինքը, ինգրան շատ նրբազգաց մարդիկ են, ու շատ սիրում են այդ երեխուն, նույնիսկ եղել է դեպք, որ իմ ներկայությամբ ինչ-որ մեկը ասել է, որ ինչի եք պահում, ձեզ պետք էր, 1000 տարի ձեզ պետք էր, ինչի եք պահում, ինքը լացում, ասում է, չեմ կարողանում, ես կապվել եմ այդ երեխու հետ, ասում է, չեմ կարող, ինձ մի ստիպեք, ես ի վիճակի չեմ այդ երեխուց առանձին ապրել։ Այ հենց ուսուցչուհու դասխեկի խոսքի մեջ էր ինձ համար հպարտության առարկա այն, որ եթե ձեր աղջկան կարող են մի վատ բան ասել, դուք որպես տղամարդ կարող եք նույնիսկ հուզվել։ Շատ շնորհակալ եմ, թույլ տվեք ձեր ձեռքը սեղմեմ, անկեղծ եմ ասում։ Շնորհակալ եմ։ Վաղուց չէի փշաքաղվել ու այսքան լավ չէի զգացել ինձ, որ ինչպես ես կող, առաջին է իմ խմբագրակազմի մեն եմ շնորհակալ, որ նման հանդիպում են ձեր հետ կարողացել կազմակերպել, անկեղծ, նույնիսկ շփոթվում եմ ինքս, ինչ կերպ որոշումը ձեր կայացրեցիք և ցավոք սրտի հայ շատ ընտանիքներ հասարակական կարծիքի զոհ են դառնում պարզապես, առանց սեփական ցանկությունները նժարի վրա դնելու, ինչպես դուք հայ ավանդական տղամարդը Ջոնիկ կրճատանունով ընդունեց այդ որոշումը։ Հայտարարություն եղավ գուղապետարանից, այտենց որ կա, հետո երկուսիս համաձայնչուն տիկնոջ և իմ դիմեցինք, 11 ամիս հետո ծնվեց հրաշք երեխան, նախ տարբերություն չկա, իմ երկու տուղը հետ հավասար երեխայա, նորմալ խնամք տանում եմ, պահում եմ։ Ոնց վերաբերվեցին ձեր մեծ տղաները, բոլոր երկուսն էլ չափահաս էին։ Շատ սովորական։ Շատ լավ, շատ սիրով։ Իրանք ոնց որ հալար քույր։ Իրանք ոչ են ընդունել։ Համաձայն եղան, որ մենք եկանք։ Ոնց որ մեր երրորդ երեխեն։ Որ համաձայն չլինի, հնարավոր։ Երբևէ մինչև հայտարարությունը գյուղապետարանում, որը փակցված էր, մինչև դա կարդալը, միտք ունեցել եք նման քայլի գնալ։ Երկրաշարժի ժամանակ։ Իրոք մտածել եմ, եթե հնարավորություն ելներ, մեծ սիրով կվերթեի ու կագրած ինչ-որ բախտի բերման պետ բախնել վիճակվա։ Մենք երկրաշարժի ժամանակ այդ ցանկություն ունեցանք, ուզեցինք վեկալել, բայց այդ ժամանակ ասի, որ երեխայը ընտան։ Դիմեցինք, չկարացինք, ասի, հնարավոր չէ, երեխա ոնց կտան ձեզ։ Դե անհեր երեխա կար, որ ասենք մենակ էր, իրոք ցանկություն կար վերցելու, պահելու, ստացավ, թե հեռու էր կաբրինք, հնարավորությունները մի քիչ ուրիշ ձևեր, չկարացին կաբնվել, իմանալ, իսկ էսի լավ եղավ, երկու անգամ սեմինարներու ենք նստա գավառում, դասընթացների։ Ինչպես լինել ծնող։ Այո։ Ինչպես լինել ծնող, ինչպես պահել։ Իրականում երկուս չէր, շատ էր ու իրանք շատ են բողոքում, որ շատ էր։ Իրականում երկուս չէր, շատ էր։ Երկուսն են տպավորվել, Տիկին Անտոնիա։ Բայց դա շատ կարևոր պայման է, քանի որ առիթը կա ասեմ, բան նրանումն է, որ իրականում հենց առաջին հայտարարությունից հետո միայն Գեղարքունիքի տարածաշրջանում 300-ից ավելի ընտանիքներ գրանցվեցին և ցանկություն հայտնեցին երեխա վերցնել։ Քանիշը հասան նշանակետին, ինչպես այս ընտանիքը, քչերը։ Եվ պատճառները տարբեր էին, թե իրանք հետո մտածեցին, որովհետև առաջին փուլը, երբ որ մարդիկ գրանցում են, ավելի շատ զգացմունքային ֆոնի վրա է, «Օ՜, ես ինչ լավ հնարավորություն է, կամ ինչու կան այսքան երեխաներ Հայաստանում»։ Գիտեք ինչն էր հուզել մարդկանց, երբ որ մենք անում էինք այդ հանրային իրազեկման հանդիպումները, մենք պատմում էինք, թե ինչքան երեխաներ կան Հայաստանում մանկատներում և ինչ կարող է լինել, եթե երեխան մանկատան փոխարեն մեծանար մի այլ ընտանիքում, ինչ տարբերություն կլիներ սոցիալական, այսա կարող է լինել, սա բացառիկ տարբերություններից է, որտեղ մանկատան տարբեր պատմություններ է մի օրինակ եմ ուզում ասել, Սարուխանի այն ժամանակվա գյուղապետը, ես չգիտեմ հիմա ինքը այլևս գյուղապետ է թե չէ, բայց այնքան տպավորվել չեք պատկերացնի, երբ որ նկարագրեցինք, թե երեխաները ինչպես են վնասվում մեծանալով մանկատներում, ինքը շատ հուզված, ասեց, մի նիվա ունեմ, ես ուզում եմ հենց հիմա գնամ գավառի մանկատան դռան դիմաց կանգնեմ, ինչքան երեխա տեղավորի բերեմ իմ տուն, ամբարներս լիքն են, ես կբերեմ ու ինքս կպահեմ։ Սա այդ զգացմունքային ռեակցիան է,
մենք դրա վրա չենք հենվում, որովհետև զգացմունքային հենքի վրա սա չպիտի լինի, այլ պիտի լինի շատ լավ կշռադատված որոշում։ Եվ որպեսզի կշռադատումը տեղի ունենա, դա է պատճառը, որ իրանց երեխան ծնվեց միայն 11 ամիս անց։ Երբ որ շատ երկար բանակցություններ, շատ երկար վերապատրաստումներից հետո, շատ երկար տեստերից հետո, մենք համոզվեցինք, որ Հայկուշիկի համար այս ընտանիքը շատ հարմար է։ Իդեպ ասեմ, ընտանիքն է ընտրվել երեխայի համար։ Ընտանիքը չի ընտրել։ Ընտանիքը ցանկություն հայտնեց, որ ես ուզում եմ երեխա պահել, բայց երեխայի առանձնահատկությունները հաշվի առնելով մենք 30 այլ դիմողներից ընտրեցինք այս ընտանիքի երեխա։ Ինձ համար շատ կարևոր էր եւս մեկ հանգամանք, որ բոլորը միաբերան են ընդունել երեխային եւ այս որոշումը։ Անկախ նրանից, որ եղբայրները այստեղ չեն, մենք հաստրեցինք հնարավորություն ստեղծել հեռախոսով գոնե ինֆորմացիա ունենալու, զրուցելով Արտյոմի հետ։ Եկեք լսենք, թե ինչ էր Արտյոմը մեզ պատմում հեռախոսյա զանգի ժամանակ։ Ապանասեր որ երեխան միած լավ փոքր երեխան վերջին քաղցրանում որը քաղցրանումն է իրանք վերջը մենք դեմ չենք դրա համար գնացին եկան դասընթացներ ու բանի երեխուն վեգանի ցանկ ընտանիքի ցանկությունը ենք որ վեգանին է աղջիկ երեխա վեգանին պային է տարի եկան պապանովան մենա դին դերին իրանք եմաց քերեր ենք փոքր երեխա է սիրող երեխա է առազատ քուրի չեն տարբերել հալալի խորտի տարբերություն չեն գրացել իրան ուզեցել են բերել չեն թողել։ Զագրանի չեն թողել, որ դուրս գա ինքը։ Մենք էլ անցած տարի ենք ուզեցել վերել, չենք մնա ամառը, աշուն է դան դրոցի բանի մոմենտով է դա Հայաստան։ Բայց իրան չեն թողել դուրս գա։ Մենք ուզեցել ենք ողնել մեր առազատների մոտ, իրան չեն թողել, սրան տարի տատի մոտ թողեք, պապան տարի իրա տատի մոտա թողեն ամեն ձևի, տնունդո թողերան ցանկություն չկա, որ իր երեխուն թողենք էտա, մենք ըստեկոց բայերենք, մեծսերենք, գնան ծորսենք, մեր սիրտը ցավում է երեխու վրան։ Մենք չենք արա այդ երեխուն անենք սեն դուրս, որ տանեն չփայեն։ Առաջին։ Երկրորդ ենք այդ երեխուն փոքրս բայերենք, մեծսերենք, մենք մի ֆիլ ցավում ա որ դերեխո տանտանան ուշ է բայց ու նորմալ չփայ է դերեխեն չի ուզենա այս դեպի 100% յա դերեխեն ուզենա այս իրամորը ապրի պրոբլեմ չկա ես պրոտիվ չէ ամեն ձևով էլ պատրաստ են իրան ապագա տեսնելու ու այդպես մի համար լավ է ինչպես ստացվեց որ տարիներ անց կորած կենսաբանական մայրը հայտնվեց եւ այսօր նույնիսկ պահանջներ ունի այս ընտանիքում փոքրիկ դաթարից հետո Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, ուրիշի աղջիկը կիսաբացի եթերում այսօր, եթե մեզ նոր եք միացել, ապա ծանոթացեք նախ եւ առաջ թեմային։ Հայկուշ Մակարյանն է։ 13-ամյա այս աղջիկն այսօր ապրում է Գեղարքունիքի մարզի Աստղաձոր գյուղում։ Իր բոլոր հասակակիցների նման նա էլ դպրոց է հաճախում, ունի երազանքներ ու ցանկություններ։ Շողիկ Թադևոսյանը Հայկուշի մայրիկն է, ամբողջ օրը միասին են։ Իրար օգնելով ու իրարով ապրում են մայր ու աղջիկ։ Հայկուշի 13 տարվա կյանքի պատմության բոլոր լուսավոր ու ոչ այդքան օրերի մասին երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում ուրիշի աղջիկը կիսաբաց լուսամուտներից ներս։ Վերադարձին ուզում եմ խոսել Տիկին Ռուզաննայի մասին։ Դուք Հայկուշիկի մոտ ազատ խոսում եք ամենի մասին, ինչ տեղի է ունենում նրա հետ, նրա մասին եւ նրա շուրջ։ Երբ է Հայկուշիկի իմացել այն մասին, որ դուք նույնիսկ չեմ ուզում այդ բառը օգտագործել, որ հարազատ չեք։ Հայկուշիկը ինձ իմացել է, որ մենք իր պապան մաման չենք, որ եկավ իրան վերեցին առաջին անգամ էր տուն, մենք երեխուն տեսանք, այսինքն երկու երեխա էր։ Մեկը քանի տարեկան էր Հայկուշիկը։ 3 տարեկան էր։ Ինքը 3 տարեկան էր, մեկն էլ 11, չէ՞։ 11 տարեկան էր։ Ես ցանկություն ունեցա իրան, ինքն ճիշտ ասած մեր նման էր առաջին, հետո որ բերեց, ասեցի ոչ որ քրոջս աղջիկ լինի, հետենց իրան ցանկություն ունեցավ եկալի, ասի չէ իրան եմ ուզում, ինքն քրոջս աղջկա շատ նման է։ Բայց ինքն գիտեր, Ռուզանին գիտեր, ինքն Ռուզանի մասին մեզի ամեն ինչն փոքր ժամանակվանից պատմելա, ասելա, խոսացելա, պեկել ասեց, բա դու ասում ես գնում ենք մամայ պապայ մոտ, ասենք մենք ենք քո մաման պապան։ Երեխուն է, տենց ընդունեցինք, մի 3 օր հետո, չէ, 3 օր հետո։ Միամիս հետո, որպես լավ խնամատար ընտանիք, հերուստատեսությունից նկարեցին հայլուրով, առաջին ալիքով։ Այդ ժամանակից արդեն Ռուզան հայտնվավ իմացավ երեխու մասին ու գնալ կարելի է։ Կապն արդեն այդպես ստեղծվավ էլի է։ Ճիշտ է, ինքն մի քիչ հիվանդ է։ Հնարավորություններ չունի,
Բայց դե ոնց վերջապես։ Մենք հիմա տեսնում ենք հնարավորությունները, որոնք ընդունել ենք։ Ունի Ռուզանը, ինչ պայմաններում է ապրում։ Հա, եկել են, գնացել են, տատին էլ, Ռուզան էլ։ Մեր համար սովորական է։ Հայկուշիկ, ինձ համար մի շատ կարևոր արտահայտություն նաև Դասղեկը թույլ տվեց հարցազրույցի ժամանակ։ Եկեք լսենք նա ինչ էր ասում։ Հայկուշիկը դժվար դասերակվող երեխաների թվին է պատկանում, անկեղծ։ Իսկապես այդպես է։ Ինքը բավականին ագրեսիվ երեխա է եղել, հենց ի սկզբանե շատ է կոնֆլիկտների մեջ ընկնում, բայց ինքը հաճախակի ասեմ կիսվում է իմ հետ, ես առանձին անհատական աշխատանքներ տանում եմ իրեն հետ, խոսում ենք, բացատրում եմ, երեխաներին խնդրում եմ, որ իրեն ավելին նրբանկատություն եւ անդրժողականություն ցուցաբերեն իրեն նկատմամբ, իր հանդիպումները կենսաբանական ծնողների հետ բացասական ազդեցություն են թողնում իրեն վրա, անկեղծ եմ ասում։ Ինքը այնտեղից հենց վետա վերադառնում, շատ ավելի ագրեսիվ է իրեն պահում, քան այն ժամանակում, երբ ապրում է ներկայիս ծնողների հետ, որ մենք խոսում ենք առանձին իր հետ, ինքը անթադ նշում է, որ չի ուզում գնա, որ ավելի շատ է սիրում շուղեկից, եթե ինչ-որ, ասենք, ինչ-որ սխալ բան անում ու դրա մասին տեղեկանում ա ծնողը, ես մշտապես զանգում եմ, տեղեկացնում եմ, թե ճիշտ արարքը, թե սխալ արարքը, վերաբերմունքը միշտ ասում եմ, ինքը լացում ա հետո, թե ինչ չի ուզում դա անեի, ինքը զգում ա իր սխալը, ինքը շատ լավ նկատում ա ամեն ինչ, զգում ա ու ներողություն խնդրում ա, հետո ասում ա, որ ես ինձ լավ կպահեմ, բայց երկար չի տևում էլ այդ պրոցեսը։ Տիկի շողիկ, դուք ագրեսիվ պահվածքի վերաբերյալ ձեր բացատրությունն ունեք, ինչու է Հայկուշիկը իրեն նման կերպ դրսևորել դեռ մանկուց։ Ես իմ դեյտի իր մեջ ինքն եկել, այս չգիտեմ, տատին էլ ասաց, որ տատին եկավ, մեզ տեսավ, ասեց իր դի ժառանգական իրանց մեջ ընկա, դու չկարաք, եթե կարաս դու իր մեջից անես, ուրեմն հերոս ես։ Դե իրանց Վերջին անգամ երբ ես Հայկուշիկ հանդիպել մայրիկիդ հետ, Ռուզանի հետ։ Ամռանը։ Ինչ հանդիպումներ են ձեր մոտ, դու պարզապես հյուր ես գնում նրան։ Հա, հյուր եմ գնում, որ մամայինքս գնում են Ռուսաստան, գնում եմ իրանց մոտ, որովհետև ինձ չեն թողնում, որ ես գնամ։ Այսօր ձեզ հետ միասին այս բազմոց նախատեսված էր արդեն քո մայրիկի բիոլոգիական եւ քո տատիկի համար, ովքեր եւս այսօր որոշել են պայքարել։ Եվ տիկի Ռուզաննան ուզում է, որպեսզի դու շարունակես այլևս իր հետ ապրել, այլ ոչ միայն արցակուրտների։ Բայց, ինչպես տեսնում եք, բազմոցի դատարկ լինելը շատ բանի մասին է խոսում եւ վերջին 20 օրերը, ինչ կիսաբաց լուսամուտներ նախապատրաստում էր այս թեման եթերին, բոլոր օրերը պատրաստական, նրանք պատրաստ էին գալու, բայց Հայկուշիկ, մեր հանդիպման ժամանակ դու խոսեցիր տեսախցիկի առաջ ինչ կերպ ես Ռուզաննային վերաբերում, եկեք նայենք եւս մեկ անգամ էկրանին։ Դե Ռուզաննա իմ մաման է, ինքը չի կարացել ինձ պահի, տարելա մնկատուն, հետո ես իրա հետ շփում ունեմ, մենք շփվում ենք իրար հետ, տենց զանգում է ինքը անընդհատ, իրար հետ խոսում ենք։ Այս անգամ էլ ամառվա արցակուրտներին 3 ամիս մնացել եմ իր մոտ, տատիկիս մոտ։ Այստեղ ավելի լավ է, որտեղ իմ սաղ ընկերուհիները, ընկերները բոլորը այստեղ են։ Ու կարոտում եմ դասարանցիներին, դասընկերներին, որ գնում եմ այնտեղ։ Դու այսօր եթե ընտրության առաջ կանգնես, իսկ արդեն տարիքը 13-ն է, ունես այդ հնարավորությունը, եթե նույնիսկ դատական կարգով փորձեն ծնողներդ այն ընտանիքը, որտեղ դու ապրում ես, տիկին Շողիկը, պարոն Վազգենը, եւ Ռուզանը պայքարել, ինչ որոշում ես կայացնելու հարցին, ում հետ ես ուզում մնալ, ինչ պատասխան ես տալու։ Շողիկից մոտ։ Ինչու՞։ Որովհետեւ իրան իմ հետ ավելի լավ են, իրան շրջապատը ինձ դուր է գալիս, ստեղ ունեմ ընկերներ, իսկ այնտեղ համարյա ոչ մի բան չունեմ։ Ինչի եմ այդ հարցը տալիս, որովհետև ժամանակ առաջ դու ասում էիր, որ ես ուզում եմ գնալ մի քիչ էլ Ռուզաննայի հետ ապրել, որովհետև նա առողջական խնդիրներ ունի, չեմ սխալվում, չէ՞։ ուզում էիր նրան, իմ համար Հայկուշիկի սրտի մեծությունն է
շատ կարևոր։ Անկեղծ ասած, չեք պատկերացնում, թե ինչքան եմ հուզվում ես հիմա այս թեմայի ժամանակ։ Կարելի է միհարկե։ Հա, դու ուզում ես իհարկե, դու ուզում ես գնալ, որ մի քիչ էլ մայրիկի մասին դու հոգտանեիր։ Խոսքը Ռուզանին է վերաբերվում, որտեվ նա վատառող չէ եւ ուզում ես նրա խնամքով զբաղվեիր։ Այո, ուզում եմ։ Բայց Ռուզանը երեխուն ուզում էր այդ ժամանակ։ Զանգեց, խոսաց, խոսացինք իրար հետ, ասի մի Ռուզան հնարավորություն ունես, կարաս երեխուն պահես։ Դե ասում ա, ես երեխուն կվեկալեմ, բայց դե տատին կպահի, տատին էլ 70 տարեկան մեծ կին ա, դաշտում աշխատում ա, առողջություն չունի, իրանց վիճակն էլ շատ ծանր ա, իրանք էլ են վիճակի, չեն որ կարենան։ Ասում են, ոնց դու քո անունով երեխուն վեկալես, տատին պահի։ Բան նրանումն է, որ այո, միշտ կա շատ լուրջ պատճառ, որի հետևանքով այսպիսի որոշումներ են ընդունվում, որ երեխան չպիտի մնա կենսաբանական ծնողի հոգացության ներքո, այլ պիտի տեղափոխվի ավելի ապահով, ավելի դրական մթնոլորտ։ Կա դրա համար անշուշտ շատ լուրջ պատճառ, եւ երբ որ երեխան մեզ մոտ եկավ, այնպիսի վիճակում էր, որ այդպիսի որոշում պիտի կայացվեր։ Բայց միևնույն ժամանակ այս մոդելը, երբ որ ուրիշի երեխա են պահում, ուրիշ ընտանիք է պահում, բոլորովին չի բացառում կենսաբանական ընտանիքների հետ շարունակել աշխատելը, համագործակցելը, եւ հենց որ ամեն ինչ լավ է, կարգավորված է, ենթադրվում է, որ այս համագործակցության արդյունքում հնարավոր կլինի երեխային վերադարձնել։ Տվյալ դեպքում ես կուզենայի, որ մենք բոլորս բացառեինք որևէ քննադատական խոսք ծնողի, առավել եւս տատիկի, որը իսկապես անում է մաքսիմումը, ինչքան հնարավոր է որպես տատիկ։ Ինչ վերաբերում է մայրիկին, ես ասացի, որ ի սկզբանե ինքը ունի օբյեկտիվ խնդրեմ։ Մարդը այնպիսի առողջական վիճակում է, որ ինքը իրեն կառավարել դժվարանում է։ Սա այն դեպքն է, որ ոչ թե հրաժարվում է, ոչ թե չի կարող, որովհետև չի ուզում, այլ որ իսկապես ունի դժվարություններ։ Նա ինքը կարիք ունի, որ որևէ մեկը անմեջ ուղեկցի իրեն, անդմեջ օգնի կենցաղը կազմակերպել, կյանքը կազմակերպել եւ այլն։ Նա իր համաձայնությունը տվել է, չէ՞, որ երեխան կարող է գնալ խնամատար ընտանիք։ Այո, իհարկե։ Ահա։ Իհարկե։ Իսկ դուք ինչպես եք գտնում, դա հոգեբանորեն ճիշտ է, որ երեխան 10 տարուց ավել ապրում է ծնողների հետ, ունի մայր, հայ, ու հիմա այդ երեխային հետից վերցնեն ու տանեն միտեղ։ Այս մոդելի ամբողջ իմաստը որն է։ Երեխան գտնվի ապահով վայրում, ոչ թե կենսաբանական ընտանիքում խնդիրները կարգավորվեն։ Եվ ես ձեզ պիտի ասեմ, որ այս նոր ընտանեկան կապերը, դրական կապերը շատ ժամանակ հրաշալի օգնում են, նույնիսկ համակարգից էլ ավելի, նախարարական կառույցներից էլ ավելի, այս դրական ընտանեկան կապերը օգնում են, որ կենսաբանական ընտանիքում խնդիրները կարգավորեն։ Ես ձեզ ասեմ, որ 8 դեպքում մեզ հաջողվել է երեխային վերադարձնել կենսաբանական ընտանիք, որովհետև ռիսկերը նվազել են։ Եվ այսօր այդ երեխաները, ովքեր վերադարձել են, դա իրենց նոր սոցիալական կապիտալն է, նրանք ունեն ընտանիք, ով իրեն բարեկամն է, իրեն լավ հասկացողը, եւ իրենք մեծանում են կենսաբանական ընտանիք։ Բան չունեմ ասելու, բայց ես դեպքերում երբ որ դա հնարավոր է անել, ահա, անպայման պետք է անել։ Հարգելի տիկին Անտոնյաններ, թողարկումը պատրաստելուց առաջ կիսաբաց լուսամուտները փորձում էր այնուամենայնիվ յուրաքանչյուրի կողմում գտնել պլյուսերը եւ մինուսները։ Երբ մենք տիկին Ռուզաննային հարց տվեցինք, թե ինչ կերպ է կենցաղային պայմանները պատկերացնում, ինչ կերպ են պարզապես ապրելու միասին, մի սարսափելի բան պատասխանեց տիկին Ռուզաննա, սա մեղադրանք չէ, ես ընդհանրապես պարզապես բարձրաձայնում եմ ինֆորմացիան, որ գնում եմ աղբեմ հավաքում, ինքն էլ ինձ հետ կգա կոկնի, աղբ կհավաքենք, նպաստ կստանանք եւ ներողություն, բայց ցիտում եմ յոլա կգնանք արտահայտություններ, որ ասվեց։ Դա ինքը դրա համար է երեխային պահանջում, որովհետեւ երեխան արդեն 3 տարեկանից ահագին մեծացել է։ Ես իշքամ հասկացա, նա հիվանդության հետ խնդիրներ ունի, տիկին Միրա, նյուր միտա չի կարելի այնպես անել, որ երեխային, ասենք, ոնց որ դուք եք ասում, չէ՞, որ ընդ խնդիրները լուծված են, իսկ ինքը հիմա տեսնում է առողջ նորմալ երեխա, կարող է այդ երեխային վերցնի որպես իրեն օգնող, որպես իրեն դայակ, որպես իրեն պահող, որպես իր համար գումար վաստակող։ Բացի այդ հոգեբանական վիճակը էստեղ երեխայի,
Եվ բացի այդ, այստեղ կա շատ լուրջ խնդիր, ինչ կարգի պայմանագիր եք կնքել այս ընտանիքի հետ, երբ երեխային հանձնել եք, իրավունքներ և պարտականություններ հիանալի պետք է նշված լինի այդ պայմանագրում, արդյոք նրանք տեղյակ են, որ ցանկացած պահին դուք իրավունք ունեք երեխային վերադարձնելու բիոլոգիական մորը։ Մոդելի առանձնահատկությունը հենց դրանում է, որ ի սկզբանե, այսպես ասեմ, խաղի կանոնները բոլորի համար պարզ են։ Ի սկզբանե հասկանալի է, որ մենք դեր ունենք կատարելու որպես խնամատար ընտանիք, մենք փոխարինում ենք կենսաբանական ընտանիքին։ Եվ մենք բոլորս, եւ իրոք այս ընտանիքը հրաշալի կատարեց այդ դերակատարությունը, մենք բոլորս փորձելու ենք ռուզանի կյանքը փոխել։ Մենք բոլորս փորձելու ենք դրականը, դեպի դրականը տանել այդ կնոջ կյանքը, որտեվ ինքը ուրույն կերպով դժբախտ է։ Շատ լուրջ դժբախտություն ունի այդ կինը։ Տիկին Միրան, ներողություն։ Այս շատ կարևոր արտահայտություն ասացիք, ու համոզված եմ, որ այդպես էլ կա։ Բոլորը փորձելու են։ Իսկ Տիկին Ռուզանը, հոգեկան առողջության հետ կապված խնդիր ունեցող մարդուն, մենք պիտի մի քիչ զգուշավոր լինենք պահանջներ դնելուց։ Նորից եմ ասում, օբյեկտիվ է այդ կնոջ խնդիրը։ Մեկ, երկրորդը, նրանից, որ ինքը աղբ է հավաքում, և աղբ հավաքելով է գոյատևում եւ պատրաստվում է արդեն լավ պայմաններից երեխան տանել աղբ հավաքելով այդպես գոյատևել։ Ոչ, հարցը այդպես չի դերվում։ Ես կուզենայի դրան զուգահեռ այլ հարթակ տեղափոխել խոսակցությունը։ Հարգելիներս, հազարավոր երեխաներ ցավոք սրտի Հայաստանում ապրում են այդպիսի պայմաններում։ Եվ գոյատևում են կենսաբանական ընտանիքներում այդ անընդունելի ասոցիալ համարվող ճանապարհներով։ Եթե 1000 տված է ու կա 1001-ը, որ կարող է չդառնալ տիկին իրա։ Հիմա ասեմ, խոսքը վերաբերում է հուզական կապին։ Իմ նշած հազարավոր երեխաներ իրենց ծնողների կողմից բռնությունների չեն ենթարկվում։ Գուցե գոյատևում են չնչին եկամտով, գուցե ապրում են օրվակ մի կտոր հացով, բայց ստանում են դաստիարակություն, ջերմություն են ստանում։ Այս կինը ի վիճակի չէր այդ ջերմությունը փոխանցել իր օբյեկտիվ պատճառներից ելնելով։ Այնպես է, որ ես հարթակի վրա ուզում եմ դնել ոչ թե աղքատ ապրելակերպը, այլ կարողանում է նաև վիճակի ունի ունակություն լավ ծնող լինելու երեխային, ոչ թե նյութապես ապահովելու, որտեղ նյութական ապահովությունը դա երկրորդ պլանում պիտի մնա։ Հաստորեն չի դերվում դա առաջնային հարթակի վրա։ Պարզապես շեշտվում է տարբեր հանգամանքներ եւ ընտանիքների կամ պայմանների տարբերությունը բոլոր առումներով եւ երջանկության չափաբաժնի տարբերությունը, որը ակնհայտ է։ Երկրորդի հետ ավելի համաձայն եմ, որովհետեւ ցանկության դեպքում հրաչ մենք կարող ենք գտնել շողիկի եւ ազգինի ընտանիքից ավելի բարեկեցիկ պայմաններում ապրող ընտանիքներ։ Խնդիրը դա չէ։ Այո։ Խնդիրն այն է, ընդունակ է արդյոք ընտանիքը ջերմություն տալու երեխային, երեխային տալու այդ ընտանիքի զգացողությունը։ Այս դեպքում դա հնարավոր է եղել։ Գիտեք, մի բան ասեմ, իրավական դաշտից եւ ձեր կողմից, հա, հնչեցված այդ ամեն ինչը, բայց կա ստեղի իրավունք, սրտի եւ հոգու եւ մտքի։ Ես իրավաբան չեմ, ընդամենը դերասան եմ եւ ուզում եմ այդ սրտի հոգու օրենքից խոսել, որ դերակատարություն, շատ գեղեցիկ բառ օգտագործեցիք, դերակատարություն, եւ ստացվում է, որ այս ամենի մեջ, ստեղծված սիտուացիայի մեջ, այս մարդիկ ունեցան իրենց դերակատարությունը, Տիկին Ռուզանը ունեցավ իրեն դերակատարությունը, մենք բոլորս ունեցանք մեր դերակատարումը, եւ ինչ, վարակուր, վերադարձնեք երեխային այնտեղ, այս ընտանիքում կոտրված եւ վատ տրամադրություն, ես պատկերացնում եմ իրանք հիմա ինչ են ապրում, որովհետեւ կադրերից թե եղբոր եւ թե իրենցից ամեն ինչ երևում է ու ամեն ինչ հասկանալի է։ Ես քավլիցի չեմ ուզում մեղադրել ինչ որ մեկին, այո, կարող է ինչ որ կոնկրետ պրոբլեմա ունեցել, բայց իմ համար որպես տղամարդու եւ որպես արդեն հայրիկի ես չեմ կարող հասկանալ երեխայից հրաժարված ծնողին։ Չեմ կարող հասկանալ։ Որպես հոգեբան գիտեմ, որ շատ ու շատ խնդիրներ կան հոգեբանական, որ կարելի է վերացնել։ Եթե այդ խնդիրը այնքան լուրջ է, որ մայրը չի կարող երեխային այդ նույն ձեր ասած ջերմությունը տալ, ուրեմն այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Խնդիրն այն է, որ մենք գործ ունենք շատ լուրջ ագրեսիայի հետ, որը վնասում է երեխային, եւ այլն։ Դա է պատճառը, որ երեխան տեղափոխվել է կենսաբանական ընտանիքից մի այլ ընտանիք։ Միևնույն ժամանակ, այդ ամբողջ ընթացքում
մենք բոլոր ջանքերը գործադրել ենք, թե իրավաբանական աջակցություն ցուցաբերելու, թե հոգեբանական, թե հոգեբուժական, որովհետև մարդ է, որը գտնվում է դժվարության մեջ։ Մենք մեր խնդիրը տեսել ենք այս մոդելը գործարկելուց եւ ընդհանրապես դրա փիլիսոփայությունը դա է։ Մենք այն կեցվածքը չենք, որ ասենք, սա լավ ծնող է, սա վատ ծնող է, մենք այդ կեցվածքը չենք ընդունում։ Իսկ ինչպեսի իրավաբանական աջակցություն եք ցուցաբերել։ Ուրեմն խոսքը վերաբերում է, այդ կինը ապրում էր մի տնակում, որը իրեն չէր պատկանում, եւ որտեղ հոսանքը անդերճ անջատում էին, եւ ի վերջո հասանք նրան, որը դա ձևակերպեց որպես սեփականություն, եւ այդ մարդը ունեցավ իր առանձին հաշվիչը, եւ այսօր իր հոսանքը որևէ մեկը չի անջատում, եւ այսպես շատ իր կենցաղի հետ կապված բազմաթիվ խնդիրներ։ Հարգելի հյուրեր, ես առաջարկում եմ քննարկմանը վերադառնալ, բայց փոքրիկ դադարից հետո հեռու մի գնացեք։ Եվ վերադառնալով խնդրեմ Տիկին Միրա։ Ուրեմն, խնամատարության մոդելը այնպեսին է, եւ խնամատարության տեխնացու ծնողները դրա մասին գիտեն ի սկզբանե, որ բոլոր այն դեպքերում, երբ հնարավոր է խնդիրը կարգավորել, երբ որ հնարավոր է կենսաբանական ընտանիքում մտնոլորտը առողջացնել, ռիսկերը նվազեցնել, երեխան վերադառնում է կենսաբանական ընտանիք եւ պահպանում է կապը թե խնամատար ընտանիքի, այնպես ինչպես ցանկացած այստեղ նստած մարդ արցակուրդների գնում է տատիկի տուն, տոնորերին գնում է հարազատների մոտ եւ նրանք են իր հարազատը եւ իր սեփական ծնողներն են։ Այսինքն սա սոցիալական մոդել է շատ մարդկանց ներգրավելու երեխայի խնամքի մեջ եւ շատ դրական մարդկանց ներգրավելու։ Ուստի այստեղ խոսքը չի գնում կոնկրետ այս դեպքում, խոսքը չի գնում վերադարձի հնարավորության մասի, եւ ես ուզում եի իմ ցավը հայտնել դրա համար, որ ափսոս, որ հնարավոր չի դա անել։ Ուղղակի ես ուզում եմ, որ մարդիկ ճիշտ իմանան մոդելի մասին։ Մոդելը այդպեսինն է. բոլոր հնարավոր դեպքերում դրական ելքը դա է, որ երեխան վերականգնվում է սեփական ընտանիք։ Մենք հպարտանում ենք, որ ունեցել ենք այդպիսի դեպքեր, երբ հնարավոր է եղել վերականգնել։ Եվ այդ երեխաները իրենք շարունակում են կապը պահել իրենց պահած ծնողների, խնամատար ծնողների հետ։ Դա իրենց կապիտալն է։ Ես ուզում եմ մեր հանրությունը իմանա, որ Շողիկի ու Վազգենի պես մարդիկ մեր հանրության հպարտությունն են, եւ շատերը կան, ես վստահ եմ, շատերը կան, որ կուզենան դա անել, եւ ես ուզում եմ ասել, որ այս տարի 2015 թվականից մենք այս գործընթացը նորից վերականգնելու ենք, մի որոշ ընթաց կդանդաղում ենք, որտեւ սպասում ենք պետության կողմից համապատասխան որոշումների, բարեբախտաբար այդ որոշումներն արդեն ընդունված են, մանկատների բեռնաթափման գործընթացի իմ գոհեկաները լավ գիտեն այդ ռեֆորմի շրջանակներում, եւ ես նոր Շողիկներ եւ նոր Վազգեններ եմ փնտրելու։ Մենք պատրաստ ենք։ Խնդրեմ, հարգելի փորձագետներ, լսում եմ բոլորի հերթականությամբ։ Ես շնորհակալ եմ ինչ որ ասես Տիկին Միրան, ես ցանոթ եմ իրենց աշխատանքից, շնորհակալ եմ ինչ իրենք որ անում են, բայց որպես երեխայի իրավունքի պաշտպան, ես նայում եմ, ես պաշտպանում եմ երեխայի շահը։ Չի կարելի 10-15 տարի երեխան ապրի, դաստիարակվի մի ընտանիքում, հասկանում եք, ինքը դաստիարակություն է ստանում, կապվածություն ա ունենում, կարոտ ա քաշում, հետո այդ մայրը ասենք, գտնելով, որ ինքը արդեն ուղվել ա, ասենք, ագրեսիան անցել ա, դեղերա ունտունե բուժվել ա եւ այլն, ու գալիս ասում ա երեխան ես տանեմ, բա օրենքը չպետքա փոխվի, երեխան ո՞նց կարա գնա, երեխան պետք է որոշի, 13 տարեկան երեխա է, բայց սա ուրիշ ա, ինքը խնամատար ընտանիքում ա, ոչ թե խնամակալություն ա, խնամ ուրիշ բան, եթե իրենք դիմեն հիմա դատարան եւ ոչ թե դառնան խնամատար ընտանի, դրանք տարբեր են, այրան դառնան երեխայի խնամակալը, եւ դատարանում երեխան ասվի, թե նա ում հետ է ցանկանում ապրել։ Այս երեխան շուրջ 10 տարի գտնվել է նոր ընտանիքում, նոր այստեղ մենք նոր ընտանիքի անդամներին ենք հոգեկան ստրեսի ենթարկում, իրենց իրավունքները որոշակի չափով կարելի է ասել, որ ոտնահարում ենք, շուրջ 10 տարի, 15 տարի երեխային պահել, մինչև չափահաս ինքը ցանկացած պահին կարող է իհայտ գալ եւ ասել իմ երեխային տվեք, այդպես չի կարող լինել։ Տվյալ դեպքում 10 տարին մեծ ժամանակ է։ Ես ծնողներին կարաչարկեմ, որպես ծնողները դիմեն դատարան երեխային իրենց մոտ ունենալու համար, եւ նաեւ կարելի է տատիկի հետ զրուցել, նաեւ հայտ ներկայացնել այդ ծնողին ծնողական իրավունքների զրկել, որովհետեւ լիարժեք հիմքերը կա այդ երեխային ծնողական իրավունքների զրկելու։ Տվյալ դեպքում երեխան 13 տարեկան է, բայց սա ամուսնալուծություն չի, որ երեխան որոշի, թե որ ծնողի մոտ է մնում, այս դեպքը մի փոքրիկ այլ է։ Տվյալ դեպքում պետք է մորը զրկեն ծնողական իրավունքից, այս նորը
ընտանիքը որթեգրման հայտներ կայացնի եւ երեխային որթեգրի, այդ դեպքում ինքը լիարժեք իրավունքներ ու պարտականություններ կունենա տվյալ երեխային նկատմամբ։ Ու եւ կարծում եմ, որ այս դեպքում դատարանը իօքուտ վճիր կկայացնի այս նոր ընտանիքին, որովհետեւ 10 տարի բարեխիղճ ու ձևով այս երեխային իրեն կարողացել են դաստիարակել, հոգալ նրա առողջության համար, իսկ մյուս կողմից ծնողը ինքը կարծեմ 10 տարվա մեջ, եթե վերականգնվեր, կարող էր վերականգնել, 10 տարին բավական երկար ժամանակ է։ Ես ինչքան եւ ռոմանտիկ, ինչքան զգացմունքային եւ այնքան էլ պրակտիկ մարդ եմ, իրավաբանորեն ապահովեք ձեր անվտանգությունը, իսկ ռոմանտիկան թող լինի ռոմանտիկա։ Հանդիպումներ տատիի հետ, մայրիկի հետ, դա ոչ մեկ չի արգելում եւ չի պա։ Մենք չենք արգելում։ Դուք էլ չեք արգել, բայց իրավաբանորեն ապահովեք ձեր հիմքը։ Խոսքը վերաբերում է մոր բողոքներին, որ մայրն է փորձում երեխային հետ տանել։ Այս պահին գնում են իրավական շրջանակի փոփոխություններ եւ փորձում են ավելի հստակ, ես հենց այս պահին գալիս եմ այդ քննարկումից, որտեղ փորձում ենք բոլոր 4 մոդելներն էլ եւ հաստատությունում տեղավորելը եւ խնամակալությունը եւ խնամատարությունը եւ նաեւ որթեգրությունը շատ լուրջ կարգավորման կարիք ունեն։ Ընտանեկան օրենսգիրքը հիմա պիտի լրջորեն վերանայվի, իմ գոհեկաները դրա մասին լավ գիտեն, որով պիտի կարգավորվեն այս հարաբերությունները, այս տեսակ հարաբերությունները։ Ինձ միջալոց էս ամբողջ ընթացքում դուրս չեկավ միայն դերակատարում բառը, ասեմ, որ դերակատարում բառը շատ ֆիկտիվ է, հնչում դուք իրոք ծնողներ եք եւ կատարել եք ձեր ծնողական պարտականությունը, բայց կարծում եմ իմ գոհեկան էլ դեմ չի լինի։ Ես խնդրում եմ ուշադրություն դարձնեք այն բանի վրա, որ ուսուցչին ասեց, որ երեխան ժամանակ առ ժամանակ ագրեսիվ վարքագիծ ունի։ Եվ հիմա, երբ որ արդեն իմացա ինչ որ բաներ նաև տատիկի ասացից, որ ընդհանրապես կա այդպիսի նկարագիր ժառանգականության մեջ եւ այլն, խնդրում եմ այդ պահը ուշադիր ուսումնասիրեք, որ պայմաններում, որ դեպքերում է երեխան ագրեսիվություն ցուցաբերում, որտեղ չքնաղ գեղեցիկ աղջիկ, ինչքան հասկացա լավ բարի մարդ է, եւ չեմ ուզում, որ բնավորության մեջ այդպիսի գծեր այնքան արմատանան, որ հասնես սահմանագծին։ Այս ամբողջ ընթացքում Շողիկն էլ գիտի, հրաշալի Վազգենն էլ գիտի եւ Հայկուշիկն էլ իհարկե գիտի։ Բոլոր այն դեպքերում, երբ կարիք է եղել, որ երեխան մասնագիտական հատուկ պայմաններում նշանակության եւ բովանդակության թերապիաներ ստանա, դա կազմակերպվել է մեր կենտրոնում, որովհետեւ process-ը անընդհատ ուղեկցվում է։ Եվ մաքսիմումն է արվել, որ հնարավորինս նվազեցվի բացասական ազդեցությունը երեխայի վարքի վրա եւ այլն։ Իկին միրա, մարդիկ դուրս են գալի հանգստանալու, հիմա սա ընտանիք է։ Չէ, համարում եք ընտանիք։ Լիարժեք ընտանիք, որ ունի եղբայրներ, մայր, հայր, դպրոց է գնում ընկերներ, եթե գնում են իրենք հանգստանալու, ինչի պետք է երեխան մնա այդ գյուղում, ինչի ինքը իրավունք չունի դուրս գա, գնա հանգստանա իր եղբայրներին, տեսնի իր ծնողների կողքը։ Ես նշում էի, որ հիմա գալիս եմ քննարկումից, այ հենց այդ իրավական կարգավոր, որտեղ դա արվել է որպես փորձնական ծրագիր, անելու ընթացքում մենք բարձել ենք բավական խնդիրներ, որտեղ կարգավորված չի, որտեղ է երեխան վնասվում, որտեղ է ընտանիքը վնասվում։ Հիմա այս փոփոխությունները, որ նոր պարտավորություններ եւ նոր լիազորություններ պիտի տրվեն խնամատար ընտանիքին, որտեղ իր ընտանիքին մակալ ընտանիքին, այդ կարգավորման նպատակը հենց դա է, որ նման հարցեր կարգավորվեն։ Նաև օրինակ մենք առաջարկում ենք, որ ծնողները, որ կվերցնեն երեխա ու կպահեն, նրանք մասնագիտանում են այդ պիսով, հա, դա անելու մեջ, նոր երեխաներ կան դրա կարիքը ունենալու, իրենք կարող են նորը վերցնել եւ այլն։ Այնպես շատ երկրներում դա համարվում է նույնիսկ աշխատանքային ստաժ։ Մարդը աշխատանք է անում իր տանը։ Մեզ մոտ էլ է համարվում։ Ոչ, ցավոք սրտի ոչ, չի համարվում։ Խնամատար ընտանիքը եւ գումար է ստանում եւ աշխատավարձ է ստանում։ Եսիչ կամ որ գիտեմ։ Այո, բայց չի համարվում աշխատանքային ստաժ, որովհետև ծառայությունների մատուցման պայմանագիր է կնքվում միայն։ Եթե այսօր ասում ենք ընտանեկան օրենսգրքի փոփոխության կարիք կա, այժմ լսումներ ենք անում, նաև պետք է իմանանք այդ ամբողջ գործընթացը, այդ լսումներից հետո որքան հետո օրենքի նախագիծ շրջանառության մեջ կդրվի ազգային ժողովում, որքան հետո այդ նախագիծը կքննարկվի, որքան հետո այդ նախագիծը կընդունվի եւ երբ կվավերացվի, եւ դա միգուցե տևի 2 տարի։ Այս դեպքում այս հարցը անլուծելի պետք է լինի։ Ես կարծում եմ, որ միակ տարբերակը դիմել դատարան, հոգեբարձու տվյալ, որտեղ ապրում է Տիկին Ռուզանան, տվյալ հոգեբարձուների խորհրդի աջակցությամբ, համապատասխան եզրակացությամբ, որպիսի նրան զրկեն ծնողական իրավունքից, կամ դատարան անգործունակ ճանաչեն, կամ տարբեր կարգի հայցեր, որ այս հարցը կարելի է լուծել։ Չի կարելի զրկել, որովհետև կապը կա
մեր հանդիպումներ միշտ էլ նորմալ է եղել, այց է եղել, մեկս մյուսից։ Ուզենք ինչի համար, ինչի համար դնենք, զանգել է եղել, ո՞նց ես կարա մարկել եմ։ Արկածի, դուք ինչ դիտարկում ունեք որպես հոգեբան, լսում եմ ձեզ։ Չէ, նախ մեզ հետ հարցը չի պատարտակ, չի հետաքրքրել, մենք նույն նորմալ ձևով ապրում ենք, նույն մեր պայմաններ ամեն ձևով նույնա, պրոստո էստեղ մերն էր ուզում տաներ, պրոստո երեխեն մի չի ուզում, բայց չի կարելի ասենք տնենք երեխուն, երեխու ծնողին մայրական իրավունքից զրկենք։ Սա ևս մեկ անգամ ապացուցում է նրանց մարդ տեսակը պարզապես արդյունքը սիրուն չէ։ Նախ չգիտեմ, խորին շնորհակալություն, գլուխ եմ խոնարհում ձեր առաջ, ձեր այդ սրտի ուղեղի եւ ամեն ինչի առաջ։ Ինչ վերաբերում է ագրեսիային, եթե ինքը հենց հոգեբանորեն ագրեսիա կոչված երևույթն է, դա ժառանգական չի, հանգիստ եղեք, այդ կհանենք, այդ երկուս։ Երրորդը, ինչ վերաբերում է քո բիոլոգիական ծնողին, անկախ ամեն ինչից դու քո կյանքով իրան ես պարտական, այդ երեք, երբեք իրավունք չունես իրանից հրաժարվելու եւ այլն։ Հա, ունի խնդիրներ, մենք չենք ասում, դու պետք է իրամուտ լինես եւ այլն եւ այլն։ Հենց այդ մի քիչ կոպիտը հանջում է տրանսֆերի գաղափարը, հա, ասենք երեխային տրանսֆեր անել այլ ընտանիք, որպեսզի մի քիչ մեր հայկական մենթալիտետին այդքան էլ դեռևս անդունելի չի։ Ուղղակի քո ծնողին հարգի որպես քո ծնող, այդ ստրեսները, որ ասում եք կարող ենք ապրել, ստրեսները ապրում են այն ժամանակ, երբ ինչ-որ հանկարծակի կտրուկ բաներ ատեղում, բայց այս պատմությունը բավականին պարզա, բոլորն էլ ծանոթ են, ոչ մեկ հանկարծակի չի գալի խորը դեպրեսիայի կամ ստրեսի մեջ ընկնելու համար։ Ու պետք չի, էլի եմ ասում, ես ոչ թե ասում եմ, որ վերադարձնել ծնողին, այլ իմացի, որ կա բիոլոգիական ծնող, որի հանդեպ որոշակի պարտավորություններ կան, բայց այս անպագորգոր բառ ասեմ, հա, այս սուրբ ընտանիքում մեծացել ես, մեծացի իրենց հետ եւ քո կյանքը կապի իրենց հետ։ Եվ շնորհակալություն։ Ես ուզում եմ այնուամենայնիվ ծրագրի վերջին խնդրահարույց, հա, հատվածը բազմակետներով թող մնա, որովհետեւ եթե կա քննարկումներ, ուրեմն դեպի լավը դրանք միայն պիտի տանեն։ Այո, 13 տարվա փորձը թող միայն նման տեսակ ջերմ հարաբերություններ ցույց տան։ Ես շատ ուրախ եմ ու եւս մեկ անգամ շատ հպարտ, որ դուք բացի նրանից, որ այս 10 տարիները կարողացել եք միասին անցկացնել, դուք պատրաստ եք դրա մասին բարձրաձայնել, գլուխը բարձր, եւ միևնույն ժամանակ ասելով, որ պետք չէ մորը զրկել ծնողական իրավունքներից, ես հպարտ եմ ձեր նման մարդկանց համար, քեզ երջանկություն Հայկուշիկ բոլոր նախաձեռնությունների մեջ։ Այսօր այսքանը, չկա մեկ ճշմարտություն, կա մեկ ճանապարհ, որը տանում է դեպի դա։ Միասին եկեք կանգնենք այդ նույն ճանապարհի վրա։ Շնորհակալություն բոլորին։